Ակունք բարեգործական կազմակերպության հետ մեր համագործակցությունը արդեն 1 տարի եւ փոքրել ավելի է, որը շատ ուրախացնում է մեզ լսության խանգարում ունեցող երեխաների, հատուկ կրթահամարների ողջանկակազմին եւ երեխաներին, քանի որ մեր համագործակցությունը շատ բազմաոլորտ է, բազմազան է, եւ այս համագործակցության արդյունքում աջակցություն ստացել են ինչպես մեր ծաները, հիմնականում ավագ-դպրոցի աշակերտները, այնպես էլ մեր մանկավարժական անձնակազմը եւ նաեւ Արցախի մեզ մոտ օթևանած մեր հայրենակիցները։ Սկզբում քայլ արեցի դեպես աշխարհ, որտեղ իմ հոգու մեջ լույս չկար։ Ես չէի հասկանում, ես ոնց եմ ապրում, ինչի համար եմ ապրում։ Մարիան ինձ, Մարիայի տված դասեր ինձ տվեցին գիտելիքներ, ու աստիճանաբար այդ ամենը հետաքրքրություն ձեռք բերեց։ Ես հասկացա իմ կյանքի հետաքրքրությունների ու ապագայի մասին։ Անցավ ժամանակ, ես հասկացա, որ լույս կա արդեն իմ հոգում։ Ես չունեի ազատություն, ու չկար իմ հոգու մեջ լույս։ Ես ձեռք բերեցի լույս ու հոգու ազատություն։ Մենք սովորում ենք բառեր, մենք սովորում ենք բաներ, որը որ չենք իմացել, որը որ շատ կարևոր է մեր բոլորի համար։ Շնորհակալ եմ այս ամեն ինչի համար, ակունքին, շնորհակալ եմ Մարիային, ու շնորհակալ եմ նաև իմ ընկերներին, որ մասնակից են այս ամեն ինչին։ Մեր համագործակցությունը սկսվել է լսողության խանգարում ունեցող երեխաների հետ աշխատանքի իրականացման նպատակով, եւ այս համագործակցության սկիզբը դրվել է Ահույի սենյակի հիմնադրման աշխատանքներում, որը դարձել է և անձնակազմի և երեխաների և մեր հյուրերի ամենասիրելի անկյուններից մեկը դպրոցին, որը ոչ միայն որպես միջավայր, որպես ալիթերապիայի սենյակ է ծառայում, այլ նաև հոգեբանական աջակցության սենյակ է, որտեղ իրականացվում են տարբեր թերապիաներ, և հենց նույն ակունքի մասնակիցները սիրով այցելում են մեզ և այստեղ իրականացնում տարբեր հետաքրքիր աշխատանքներ։ Նոր եկել էր Մարիան, շատ հետաքրքիր է, իր անունը գրեց Մարիա, հետ մենք իմացանք, որ ակունքից է ինքը, շատ նոր բաներ իմացանք, ես իմ հոգում միշտ տպրություն կար, միշտ ցավ կար, ես հասկացա, ես այդ վիճակից դուրս եկա։ Շնորհակալություն նաև Զուբեյդային, որ օգնեց այս ամենը հասկանալ ու ընկալել։ Շատ շնորհակալություն։ Ես լիքը գիտելիքներ ձեռք բերեցի, հուսում եմ, որ այս ամենը կշարունակվի ու մենք կգնանք մինչև վերջ։ Շնորհակալություն, որ բացվեց այս աղի սենյակը, որը հիմա մենք վայելում ենք։ Շնորհակալություն, որ մեր հոգիներին խաղաղություն տվեց, ջերմություն, լույս տվեց, որը մենք կաղում էինք, քայլում էինք, բայց կաղում էինք, մեզ նոր շունչ տվեց, նոր լույսիկներ տվեց մեր հոգիների մեջ, առանց դրա չգիտեմ մենք ինչ կլինենք։ Շնորհակալություն ակումբ բարեգործական կազմակերպությանը, հոգեբան Մարիային, ես չեմ կարող չնշել նաև Արմինեին, որի դասերը մենք ստաց, որ նաև իր դասերը մենք ստացանք, ուզեմ ասել շնորհակալություն, մենք ունենք շատ մեծ ձեռքբերում, որը վայելում ենք։ Շնորհակալություն Մարիային, շնորհակալություն Զուբեյդային, Շեստերի լեզվի, որ ուժա տալիս մեզ առաջ գնալու, շարժվելու, առանց Զուբեյդայի ու Մարիայի չէ լինի այն նվերը, որ մենք հիմա վայելում ենք։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Մեր շատ հարազատ դարձած Մարիան, որ երևի երեխաներից շատերը կարծում են, որ մեր անձնակազմի է, մեր դպրոցի աշխատակիցներից է, այնքան հաճախ և այնքան սիրով է այցելում մեր սաներին, որ մեր երեխաները վստահաբար գիտեն, որ ինքն է մեր դպրոցի մի մասնիկն է, և միշտ արձագանքում է և միշտ պատրաստական է, լինում են շատ բազմաթիվ անտակ զրույցներ բոլոր այն երեխաներին հետաքրքրող թեմաներով, և բարոյական, և հոգևոր, և առհասարակ տարբեր արժեքային համակարգ առնչվող երեխաները սիրով կիսվում են և լսում են Մարիային։ Եվ այս աշխատանքների
դրամաբանական շարունակությունը մեր գեղեցիկ ստենդի ստեղծումն էր, որով ակումբ կոչ արեց մեր սաներին չընկրկել, առաջ գնալ, և որ ոչ մի խոչընդոտ չի կարող կանգնեցնել այդ մտքերը և մարդկային հրաշալի հնարավորությունները։ Եվ այդ ստենդով, որտեղ ներկայացված են իսկական խանգարում ունեցող տարբեր հանրահայտ մարդիկ, ապացուցվեց և մեր երեխաների համար ճանապարհ հարթվեց դեպի իրենց հնարավորությունների ճանաչման, ներքին ուժերի, իրենց ուժեղ կողմերի բացահայտման ուղին։ Մենք կաթիլ-կաթիլ, մաս առ մաս ստացանք այդ ինֆորմացիան մեր ուղեղների մեջ, որը որ շատ մեծ հետաքրքրություն ու նորություն էր մեզ համար։ Ուզում եմ ասեմ շնորհակալություն Մարիային, ուզում եմ նաև նշել թարգմանչի դերը այս ամեն ինչի մեջ, շնորհակալություն Ակումբին, նշել նաև Արմինեին, որի դասեր իմ համար պարզապես բացահայտում էին, որը որ ինձ տվեց շատ մեծ ազատություն։ Հույս ունեմ, որ այս ամեն ինչը կշարունակվի մինչև վերջ։ Եվ այո, մենք սկսեցինք այս համագործակցությունը լսող երեխաների աջակցությանը կապված, որը այսօր նաև ընդհանրում է հեքիաթաթերապիայի մասնագետի ներգրավմամբ, բայց ակումբը անմիջապես արձագանքեց նաև դժվարի մեր օրերին, մենք սիրով հյուրընկալել Արցախի մեղերին, և այդ ժամանակ բավականին բարդ էր, մենք չունենք համապատասխան պայմաններ, և ակումբը ոչ միայն իր մարդկային ներուժով, հոգեբանական աջակցությամբ, այլ նաև նյութական աջակցություն ցուցաբերեց մեր խանութների թահավորման հարցում, և ամեն հանկարծում թահավորվեց դիտողներ արցախցիների ընտանիքների ավելի հարմարավետ դարձնելու համար կենցաղը, ինչպես նաև լվացքատան, այսինքն տեխնիկայի ձեռքբերման համար աջակցել է նաև սննդի կազմակերպման հարցում, և շարունակում է դիմել մեր կողքին, և ես հուսով եմ, որ այս համատեղ գործունեությունը, համատեղ աջակցությունը լինի երկարատև, և մեր բոլոր փառն գաղափարները կիրագործվեն և կյանքի կոչվեն։ Մենք շատ սիրով համագործակցում ենք, և ուրախ ենք այն հուշագրի ստորագրման օրից, որ մենք համագործակցում և ունենք այդպիսի հրաշալի ընկերներ դպրոցի կողքին։ Շնորհակալություն։ Ես առաջին անգամ ես բացահայտեցի նաև ինքս ինձ, իմ դրամատրությունը շատ բարձրացավ, տեսա ու շատ հավանեցի, փորձում էր նաև ժեստերի լեզու սովորել, շնորհակալ եմ նաև Արմինեին, ով օնլայն դասեր էր անում, ու միջոցով մենք հնարավորություն ունեցանք ազատ նկարել, մենք բոլորը շատ ուրախ ենք, շատ ուրախ եմ, որ Մարիան շարունակում է աշխատել, աղի սենյակի ժամանակ, երբ պատերազմ էր սկսվել, երբ որ մենք արարողություն էինք անում, այսպես ասած, իմ մեջ թեթևություն զգացի, այդ ծանրության զգացողությունը անցավ, որ ես առաջին անգամ զգացի, որ ազդեց իմ վրա այդ ամեն ինչը, ուզում եմ ասել շատ շնորհակալություն այս ամեն ինչի համար, Արմինեին, Մարիային, բոլորին շատ շնորհակալություն այն ամեն ինչի համար, ինչ ես սովորեց։ Ես ուզում եմ, որ այս ամեն ինչը շարունակվի, որ ես շարունակեմ զարգանալ, որ ես շարունակեմ տեղեկատվություն ձեռք բերել, հրաշալի է ամեն ինչ ուղղակի։ Զնգալից դժվար է ես բոլորը լսել, որովհետև ամբողջ այս մի տարվա ճանապարհը իմ աչքի առաջ է եկավ, իմ առաջի մուտքը դպրոց, իմ անհանգստությունը։ Ես ուզում եմ ասեմ, որ եթե ձեզ կարողացել եմ ինչ-որ գիտելիք տալ այս մի տարվա մեջ, կրկնակի եռակի անգամ գիտելիք ձեզանից եմ ստացել, որակ եմ ստացել, մի նոր մարդու որակ, որը չեմ ճանաչել, ու այսօր այդ որակը փորձում եմ իմ մեջ տեղադրել և ստանալ մարդու այն ամբողջական պատկերը, որը պիտի իսկապես լինի մեր բոլորի ներսում։ Ես էլ ձեզ եմ շատ շնորհակալ ու ձեզ շատ սիրում եմ։